Գրանցվել է 16 պատգամավոր Արեքնազ Մանուկյան համեցեք։ Պարոն Մկուչյան, զինծառայողների քվեարկության գործընթացին ինչ մասնակցություն ունի կենտրոնական ընտրական հանձնաժողովը, մասնավորապես ցուցակները կազմելու հարցում, թե այդ ամբողջ գործընթացը իրականացվում է կոնկրետ պաշտպանության նախարարության կողմից գաղտնի կերպով։ Իրավակարգավորումներն ամբողջ ծավալով տրված են ընտրական օրենսգրքով։ Ըստ էության ցուցակները, մինչև ցուցակների կազմումը կենտրոնական ընտրական հանձնաժողովը ստանում է ըստ տեղամասերի բաշխվածքի, որովհետև տեղամասերը սահմանելուց հետո արդեն թե մոտավորապես որ տեղամասում ինչ թվականակ է սպասվում, որպեսզի հնարավոր լինի ուղղակիորեն նախապատրաստել քվեաթերթիկների քանակ եւ այլն եւ այլն, որից հետո արդեն քվեարկության նախորդ օրը այդ ցուցակները փակ զմրսած վիճակով փոխանցվում են տարածքային ընտրական հանձնաժողովների միջոցով տեղամասային ընտրական հանձնաժողովներին, այդ ցուցակները բացվում են քվեարկության օրը, երբ արդեն զինծառայողները գալիս են քվեարկության եւ դրանով իրականացում է քվեարկություն, որից հետո այդ ցուցակները քվեարկության ավարտից հետո բնական է այդ պահին տեղամասում ներկա գտնվելու անձի իրավունք ունեն ծանոթանան դրանից հետո դրանք փակվում են, զմրսվում եւ տեղադրվում ընտրական փաստաթղթերի պարկում։ Ըստ էության ցուցակների, ուրեմն տրամադրում ԿՀ-ին որպես այդպիսին արկաչի օրենքով եւ բնականը չի էլ փոխանցվում, ինչպես նշեցի, տարածքային ընտրական հանձնաժողովների միջոցով դրանք փոխանցվում են տեղամասերում։ Եվ եթե օրինակ տեղամասում լինի ցուցակ, բայց ինչ-ինչ պատճառով օրինակ զինծառայողները չգան ընտրական տեղամաս, այդ ցուցակներն անգամ չեն էլ բացվում, որովհետեւ ըստ օրենքի նրանք պետք է բացվեն, երբ զինվորները գալիս են տեղամաս եւ պետք է քվեարկեն։ Հարցակա՞նք։ Այսինքն փաստորեն կենտրոնական ընտրական հանձնաժողովը զինծառայողների ցուցակի մասին տվյալներ չի ունենում մինչև քվեարկության պահը եւ թվականակի վերաբերյալ տվյալներ չեք ունենում, այսինքն այս հարցը պաշտպանության նախարարության տիրույթում է եւ հետեւաբար նրանք կարող են ասել, թե օրինակ որքան զինծառայող կա եւ որքանն է քվեարկել, որքանն են քվեարկությանը մասնակցել, թե ոչ։ Հետևաբար նաև ենթադրվում էր, որ պաշտպանության նախարարության ներկայացուցիչը պետք է առնվազն ներկա գտնվեր սահմանադրական դատարանում քննարկման ժամանակ։ Եթե չեմ սխալվում, ինձ կարող եք հուշել, պաշտպանության նախարարության ներկայացուցիչ կար սահմանադրական դատարանում։ Ներկայացվեց այդ հարցը, պարզաբանվեց այդ հարցը։ Ես մի փոքր ներողություն եմ խնդրում ավելի հստակեցնեմ, կոնկրետ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինչպես նշեցի, երբ արդեն տեղամասերը կազմավորվում են եւ մենք գիտենք տեղամասային բաշխվածք, այսինքն որ համայնքում որտեղ են լինելու տեղամասեր եւ այդ տեղամասերում բնական ընտրողների ցուցակներն արդեն կա, թե որ տեղամասում ինչքան ընտրող է քվեարկելու, կենտրոնական ընտրական հանձնաժողովին լիազոր մարմինների կողմից տրամադրվում է տեղեկատվություն կապված այդ տեղամաս եկող զինվորների ընդհանուր թվականակի հետ։ Դա անվանական ցուցակ չի, ենթադրենք 150 հոգի, 300 հոգի եւ այլն։ Այդ ամենի հաշվառմամբ պլանավորվում է հաստատության, իսկ արդեն կոնկրետ անձանց վերաբերող ցուցակները դրանք, ինչպես նշեցի, ներկայացում են տարածքային հանձնաժողովների միջոցով տեղամասային հանձնաժողովներ եւ այդ ցուցակների արդեն անհատական կազմը քանիսն են մասնակցել ընտրություններին, քանիսը չեն եկել եւ այլն, դա արդեն տեղամասային ընտրական հանձնաժողովներում, հանձնաժողովները բնական է ազատ են, նրանք կարող են ծանոթանալ, ներկա գտնվող անձին կարող են ծանոթանալ, իսկ ինչ վերաբերում է սահմանադրական դատարան, ավարտեք խնդրում, լիազոր ներկա չին, ապա ինքը ստացան դատարանն է որոշում հրավիրի դատարան, այդ գործով դատարան լիազոր ներկայացուցիչ տվյալ կառույցից չէր հրավիրվել։ Գեղամ Մանուկյան։ Պարոն Մկուչյան, միգուցե կենտրոնական ընտրական հանձնաժողովի և հանձնաժողովի նախ